Եվ այսօր պիտի խոսենք այս հրաշալի զույգի մասին, նրանց սիրո պատմությունը անվանել են տարբեր ձևերով, բնորոշել են տարբեր անուններով, անվանել են հավերժական սիրո պատմություն, սեր ընդեմ ամեն ինչի, կինեմատոգրաֆի պատմության մեջ ամենաամուր ամուսնություն, կեսդար տևած սիրո պատմություն, տարբեր ձևերով, բայց իմ կարծիքով ամենալավ ձևով իրենց սիրո պատմությունը բնորոշել է հենց Սոֆի Լորենը, այնպես որ առաջարկում եմ հիմա ժամանակ չկորցնել և անմիջապես դիտել մեր առաջին Սիրաշապտվա պատմությունը։ Պրեմիերա մեր եթերում։ Մոլորակի ամենագեղեցիկ կանանցից մեկի, Սոֆիա Լորենի և կինոպրոդյուսեր Կարլո Պոնտիի համատեղ կյանքն անանպ անվանել հնարավոր չէ։ Սիրահար զույգին բաժին ընկան բազմաթիվ փորձություններ, բայց նրանք հաղթահարեցին ցանկացած խոչընդոտ, միասին ապրեցին կեսդար և այսօր համարվում են կինեմատոգրաֆի հռչակավոր դեմքերի սիրո պատմություններից գուցե լավագույն սիրավեպի հերոսները։ Սոֆիա Շիկոլեն ծնվել է Հռոմում 1934 թվականի սեպտեմբերի 20-ին։ Մի քանի տարի անց նրա ընտանիքը մայրաքաղաքից տեղափոխվել է Իտալիայի հարավ, և նրա մանկությունն անցել է Նեապոլից ոչ հեռու գտնվող ձկնորսական փոքրիկ գյուղում։ Դեռահաս տարիքում նրան իր բարձր հասակի, երկար քթի և նիհարության համար անվանել են ձող, և դպրոցում Սոֆիան հրճակ չուներ։ Սակայն նրա հարավային բնավորությունը թույլ չէր տալիս կորցնել ինքնավստահությունը, և 14 տարեկանում Լորենն իր կյանքում առաջին անգամ մասնակցեց գեղեցկության մրցույթի, նվաճելով միս նրբագեղություն տիտղոսը։ Սոֆիան գերեց ժյուրիի անդամների սրտերն իր կանացիությամբ։ You don't look like a girl who needs a job. 38-ամյա փորձառու կինոպրոդյուսեր Կարլո Պոնտին 16-ամյա Սոֆիային տեսավ Հռոմի սրճարաններից մեկում։ «Դուք չափազանց հետաքրքիր դեմք ունեք», ասաց նա, և առաջարկեց աղջնակին մասնակցել գեղեցկության մրցույթի, որի ժյուրիի կազմում էր։ Լորենից 22 տարի մեծ, արդեն բավականին հայտնի ու կայացած կինոպրոդյուսերը հասկացավ, որ գտել է իր մուսային։ Նրա կարծիքով Սոֆիային անհրաժեշտ էր միայն վիրահատել քիթը և փոքրինչ նիհարել։ Սակայն երբ Կարլոն իր այդ միտքը հայտնեց Լորենին, Սոֆիան կտրուկ պատասխանեց. «Ոչ»։ Ապա շեշտակի նայելով նրա աչքերին հավելեց. «Չկա այդպիսի դերասանուհի, որին կարող է խանգարել սեփական քիթը»։ Այս հպարտ ու համարձակ քայլը թեպետ փոքրինչ զայրացրեց, բայց հրապուրեց Պոնտիին։ Կարլո Պոնտին շատ մեծ ներդրում ունեցավ Լորենի ձևավորման մեջ։ Ոչ երկրային աչքերով գավառական աղջնակից նա ջանասիրաբար ծեփում էր կիրթ, ինտելեկտուալ մարդ, հարկադրում կարդալ գրքեր արվեստի մասին, սովորել օտար լեզուներ։ Նա Լորենի համար վարձել էր ոճաբան և էտիկետի ուսուցիչ։ Պոնտին սովորեցրեց նրան ճիշտ խոսել, ճիշտ շարժվել, մասնակցել բարձր հասարակության զրույցներին ու հաղորդակցվել լրատվամիջոցների հետ։ Նույնիսկ իր քայլվածքի և կեղծանվան համար Լորենը պարտական է Պոնտիին։ Դե իսկ ժամանակի ընթացքում իտալացի Պիգմալիոնը սիրահարվեց սեփական ստեղծագործությանը։ Նրանց միջև զգացմունքները բռնկվեցին 3 տարի անց, երբ Լորենը 19 տարեկան էր։ Bye.
Պոնտին չէր շտապում ամուսնության առաջարկանել, որովհետև արդեն ամուսնացած էր Ջուլի Ֆիաստրո հետ եւ ուներ երկու որդի։ Լինելով կաթոլիկ, Կարլոն չէր կարողանում Վատիկանից ապահարզանի թույլտվություն ստանալ, այնպես որ սիրահար զույգը հարկադրված էր գտնել շրջանցող ճանապարհ։ 1957 թվականի սեպտեմբերին նրանք ուղևորվեցին Մեքսիկա, որտեղ էլ Պոնտին ամուսնալուծվեց առաջին կնոջից եւ ամուսնացավ Սոֆիայի հետ։ Պոնտին եւ Լորենը չափազանց երջանիկ էին։ Վերջապես իրականացել էր նրանց երազանքը, սակայն Իտալիայում նրանց սպասում էր նոր հիասթափություն։ Եկեղեցին և պետությունը, չնայած հասարակության համընդհանուր սիրուն, հրաժարվում էին ընդունել Պոնտի Լորեն կապի օրինականությունը, Կարլոին մեղադրելով երկկնության մեջ ու բոյկոտելով Լորենի մասնակցությամբ ֆիլմերը, բայց սերը կրկին գտավ ելքը։ Սկզբում Սոֆիան ստացավ Ֆրանսիայի քաղաքացիություն, իսկ հետո ընկերների գործընկերների օգնությամբ դա հաջողվեց նաև Պոնտիին։ 1962 թվականին Կարլոն պաշտոնապես բաժանվեց Ֆիաստրուց եւ 1966 թվականին Կարլոն եւ Սոֆիան արդեն բացահայտ տոնեցին իրենց ամուսնությունը։ Շատերն այդպես էլ չհասկացան ու չընկալեցին, թե ինչպես այդ չքնաղ գեղեցկուհին կարող էր սիրել ոչ այդքան շահեկան արտաքին ունեցող տղամարդու։ Եվ այդուհանդերձ Սոֆի Լորենն իր ողջ կյանքի սիրո հետ ապրեց մոտ 50 տարի, մինչև Կարլո Պոնտիի մահը 2007 թվականի հունվարի 10-ը։ Նրանց ոսկե հարսանիքի տարեդարձին մնացել էր ընդամենը 8 ամիս։ Ամուսնու թաղման ժամանակ Սոֆիան ասաց. «Մեր սերն Աստծո կողմից շնորված պարգև էր, որին արժանանում են եզակիները. Կարլոյի հետ հանդիպումն իսկական հրաշք էր»։ ՝ 1991 թվականին իր երկրորդ Օսկարը ստանալիս Սոֆի Լորենն ասում էր. «Ես կցանկանայի այս մրցանակը կիսել իմ կյանքի 3 տղամարդկանց հետ. իմ ամուսնու Կարլո Պոնտիի, առանց որի ես չէի լինի այն, ինչ հիմա եմ, և իմ երկու որդիների, Կարլո Կրտսերի և Էդուարդոյի, որոնք ինձ սովորեցրեցին խոնարել սիրել բայը»։